Տևողներ այստեղ նաև արդեն Նարեկ Մալյանն է, մեկ առիթ կունենանք լսել նրանից։ Պարոն Մալյան, այսպես կկանգնեք։ Տեսանյութ թե ինչպես են կալանավորում Դավիթ Համբարձումյանին, փաստորեն չեն էլ սպասել, որ այս ընտանիքի անդամներին տեսնեն։ Միանգամից հենց ինքնաթիռի դռան մոտից եկան կալանավորեցին, տալանել այդ կարամ ասեմ։ Այդ շտապողականությունը ինչով եք պայմանավորում, արագ դատական որոշում, արագ կալանք։ Գոնե երկու քայլ հայրենի հողի վրա արեց, Սամվելոտից դուրս եկավ, երևի աստիճաններով։ Չէ, հենց Սամվելոտի դռնից հենց դուրս եկավ, միանգամից կալանավորեցին, ինքը գիտեր, ինքն էլ տեսանյութի մեջ տեսնում եք, ասում է, ես սպասում էի, հենց է սպասում էի։ Իմ համար զարմանալի արիություն, զարմանալի խիզախություն, բավական մեծ ժամկետի հետ գործ ունենք, 6 տարուց ավել, ինքը ասեց, ես առաջնորդության հայտ ներկայացրած մարդ եմ, ես չեմ կարող հեռու մնալ, երկրից դուրս մնալ ու որոշեց եկավ։ Միթե այդքան վտանգավոր էր Դավիթ Համբարձումյանը, որ այստեղ դրսում այսքան ոստիկանական զորք է եւ այնտեղից էլ անմիջապես կալանավորել են։ Ցանկացած մտածող մարդ այս իշխանության համար սարսափելի վտանգ է ներկայացնում։ Ցանկացած մտածող, խոսող մարդ այս իշխանության համար ծայրահեղ վտանգավոր մարդ է։ Ու Դավիթ Համբարձումյանը իր այս քայլով մարտահրավեր նետեց այս ձերբակալությունների, այս կալանքների, այս շղթային, այս անվերջանալի շարանին, դա կոտրեց ինքը կոտրեց, իր օրինակով ցույց տվեց, որ ոչ թե պետք է վախենալ, ոչ թե պետք է ուղղակի անիմաստ զավզակությամբ զբաղվել, ինչպես ես եմ դա գնահատում, այլ գործելապետ, պետք է քայլ անել, պետք է չվախենալ։ Պարոն այս կալանավորումի իմպիչմենթի գործընթացի վրա։ Բացարձակապես ոչ մի վատ առումով, իսկ դրական առումով կարծում եմ մեծ լավ ազդեցություն կարող ունենա, որովհետև իմպիչմենթի տեխնոցը շարունակում է մնալ, միասնական տեխնոցը Դավիթ Համբարձումյանը, քանի դեռ ուժի մեջ մտած վճիռ չկա, իսկ վճիռը ուժի մեջ կմտնի, հենց ձեր օրինակով կհիշեք, 2-ական բողոքարկելուց հետո սա այդ դեպքն է, մինչև վճիռը ուժի մեջ մտնելը ինքը պաշտոնապես համարվում է իմպիչմենտի վարչապետի տեխնացու, եթե այլ որոշում չկայացվի, իր մասով արդեն դա պատմում է։ Այդքան տարիներ արժեր իշխանություններին նվիրել, եթե քաղաքական հետապնդում են համարում, որտեղ կարող էր չվերադառնալ։ Այս իշխանություններին դաժե մի ժամ չարժի նվիրել, եթե նվիրելու բանի մասին է խոսքը գնում։ Ես ձեզ հավատացնում եմ, Դավիթ Համբարձումյանը կարող էր շատ հիանալի ժամանակ անցկացնել Մոսկվայում, շատ հետաքրքիր արևադարձային երկրներում, ծովափներում եւ այլն։ Ես այնտեղ տեսա ինչպես էր հայ համայնքը այնտեղ իրան ինչ մեծարումով ու ինչ օվացիաներով էր դիմավորում, ես տեսել եմ այդ մարդը այդ հնարավորությունը ուներ, հանգիստ ուներ այդ հնարավորությունը։ Ինքը դրա փոխարեն ընտրեց գալ լինել հայկակ Հայաստանի բանտում, քան օտարության մեջ ազատությունում, այդ իր ընտրությունն է։ Տեսեք, դուք խոսում եք ժողովրդի շրջանում Դավիթ Համբարձումյանի ընդունված լինելու, սիրված լինելու մասին։ Իշխանության ներկայացուցիչներն ասում են, որ քաղաքական կշիռ չունի Դավիթ Համբարձումյանը։ Հիմա մենք այստեղ տեսնում ենք բազմահազար, մի քանի հազար մարդիկ են հավաքվել աջակիցներ, ոստիկանական մեծ ուժեր են, որոնք շարունակում են համալրվել, արդյոք սա խոսում է կշռի բացակայության մասին։ Այո, սա հենց խոսում է, որ Դավիթ Համբարձումյանը ոչ մեկի պետք չի։ Այդ հենց որ ոչ մեկի պետք չի լինում մարդը, սենց բան են անում, տասնականի ավտոբուսով ոստիկան են բերում, բան չեք տեսել, բոլորին սենց են դիմավորում, բոլոր Հայաստան ժամանողներին սենց են դիմավորում, սովորական մարդկանց էլ։ Պարոն Մալյան, դուք փորձեցիք տարհամոզել իրեն, դուք այդ ընթացքում, որ այնտեղ եք, ինչ եք ասել իրեն։ Ես թույլ չէի տա ինձ նման բան ասեի, բայց այդ ընթացքում Դավիթ Համբարձումյանը Հայաստանից ստանում էր բազմաթիվ զանգեր, այդ թվում նաև լրագրողական շրջանակներից, բոլորը զանգում էին, ասում էին մենք կհասկանանք, եթե դու որոշես մնաս, մենք քո կողքին կլինենք, ինքը բոլորին շատ սկզբում առաջին անգամ քաղաքավարի, երկրորդ անգամ հեռախոսով շղթացնում դնում էր, ասում էր էլ ինչ չզանգեք, սա պատվի հարց է, սա արժանապատվության հարց է, այսինքն ոնց կարող է մարդը, որ առաջնորդության հայտ է ներկայացրել, այսինքն ինքը երբ որ ընդունում էր իմպիչմենտի վարչապետի տեխնացու լինելու առաջարկը, ինքը այս ամեն ինչը գիտեր, չէ՞, ժողովուրդ ինչ որ նոր բան չի կատարվել, չէ՞։ Մենք սա հասկանում ենք, որ ով մի հատ sense գլուխը հանում է
իր բնից ինչ որ բառը ասում, էլ չեմ ասում, որ առաջադրվում է տեխնացու եւ այդ մարդուն հավաքում տանում են, ինչը նորություն է, ես էլ եմ նստել ժողովուրդը։ Ես Սամվելին էլ եմ բանալ է բռնել։ Կանխել ինչու՞ չի ստացվում։ Ինչը կանխել։ Այս իրավիճակը, այսինքն համակերպելն է։ Հիմա քաղաքական առումով կարող եմ ուղղակի, եթե երկար չասեմ, կարող եմ ասել, որ միասնականություն օրակարգի շուրջ զավզակության տեղը քաղաքական դաշտում գործ, սա այս քայլը գոնե թող լինի Դավիթ Համբարձումյանի արած այս քայլը թող լինի օրինակելի քայլ ամբողջ ընդդիմադիր դաշտի համար, որպեսզի հասկանան, որ մարդիկ ինչքան լուրջ են ընդունում իմպիչմենտի գործընթացը։ Գրկնում եմ, մարդը 6 տարի ազատազրկումը շալակեց իր վրա, իր կամքով հելավ եկավ բանդ, եւ այսքանից հետո եթե ինչ-որ մեկը ասի իմպիչմենտը, հատկապես ընդդիմությունից ասի իմպիչմենտը անլուրջ գործընթաց է, այս ուղղակի կլեն մի հատ այսպես կապտակ եմ այդ մարդուն, անկախ այդ մարդու տարիքից ու նախկինում զբաղեցրած պաշտոնից։ Ինչ է փոխանցել ձեզ, փոխանցեք հանրությանը։ Այդ հարցի, այդ շատ ենք մտածում ամբողջ ճանապարհին ինքնաթիռով գալուց։ Ինքը ասեց, խնդրում եմ իմ անունից փոխանցիր, ես չեմ հանձնվելու, ես հետադարձ, այսպես ասած, զադնի չունեմ, ես գնալու եմ ինչը վերջ։ Ես եթե ինչ-որ մարդ, եթե կլինեն մարդիկ, ովքեր իրոք անկեղծ կուզենան միանալ եւ ինչը վերջ լինել պայքարում, ես պատրաստ եմ այդ մարդկանց հետ ինչը վերջ պայքարել, այսինքն հետադարձ ես չունեմ, ասեց ու գնաց։ Որոնք գործողություններ շարունակական լինելու։ Ես տեղյակ չեմ, ես նոր եմ Մոսկվայից եկել, Մոսկվայում մի քիչ տենց ուրիշ վիճակ էր էլի, անցած տեղը տանում պատիվ են տալիս։ Ուշը միացա։ Ինչպես տեղի ունեցավ հրապարակավորումը, Արսով փաստաբան չկար, ինքնաթիռից դուրս եկավ, հենց դռնից դուրս դրեց ոտը, տարան, ես վիդեոն տեղադրել եմ Facebook-յան էջում, կարող եք Իմ տեղադրած բոլոր վիդեոները, բոլոր լրատվամիջոցները կարող են հանգիստ տանել առանց հղման որևիցե տեսանյութի վրա չկա հեղինակային իրավունք։ Ում մասի։ Սպասում են։ Ոստիկանների, չէ, ինքը հակառակը, ինքը ասեց, ուշադրին եք կտենեք, ինքը ասեց, այ ես հենց ձեզ սպասում եմ, ինքը ասեց այն առաջին գալ տարա։ Տեսանյութը որպեսի շոու լինի, այսպես տապալման եւ այլն։ Անկեղծ իրեմ շոու չկար այս առումով։ Այդ մասով չկար։ Հա, չէ, տապալում բան։ Իսկ ուղղությունը հայտնի է։ Չներխուժեցին, մենք ներխուժեցինք Հայաստան ծամալյոտից մեկ։ Ուղղությունը հայտնի է, ուր տարան։ Ոստիկանության բաժին տարան, քրեակատորական հիմնարկից տեղյակ չեմ, այդ մասով փաստաբանների հետ կարող եք կապ հաստատել, կասեմ։ Պարոն Մարյան, շատ է նշվում, որ քաղաքացիները շատ ներկայացնում այն մասին, որ Դավիթ Համբարձումյանին հենց հատուկ են այս ժամանակ ձերբակալման հրամանը տվել, երբ նա երկրում չէր գտնվում։ Դուք ինչ կասեք այս սաղմը։ Ես չգիտեմ, այս երկրում ամենաշատ պակասող բանը տրամաբանությունն է, եւ իմ համար բարդ է բան անել, հա, իմ մոտ տպավորությունն է, որ այս իշխանությունը արդեն հիստերիայի մեջ է, հատկապես պարտվեց Հովանավանքում իր նախաձեռնած այդ շոուն տապալվեց, դրանից հետո իրենց մոտ գիտեք կատաղության նոպաներ է սկսվում, անտրամաբանական ինչ-որ քայլեր են անում, ինձ որ ես չեմ զարմանում, որ վաղը ձեզ ձերբակալեն այդ հարցը տալու համար հենց։ Շնորհակալություն, եթե